Խուճապ համաշխարհային տնտեսությունում շաբաթը սկսվեց նավթի գնի կտրուկ անկմամբ, շուրջ 30%-ով։ Երկու շաբթի գինը հասնում էր 1 բարելի դիմաց 31 դոլարի, արդյունքում նվազեց նաև ռուսական ռուբլու արժեքը։ Իրավիճակի պատճառը նավթ արդյունահանող պետությունների ՕՊԵԿ-ի և Ռուսաստանի միջև մարտի 5-ին կայացած բանակցությունների տապալումն էր։ ՕՊԵԿ-ն առաջարկում էր նվազեցնել նավթ արդյունահանման ծավալները 1.5 միլիոն բարելով։ Ռուսաստանը հրաժարվեց, արդյունքում Սաուդյան Արաբիան որոշեց Ռուսաստանի հետ մտնել նավթային մենամարտի մեջ։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի խոսքով ռուբլու անկման հետևանքով կտուժի նաև Հայաստանի տնտեսությունը։ Ռուսաստանից տարեկան ստանում ենք մոտ 1 միլիարդ դոլարի չափով տրանսֆերներ, որոնց մեծ մասը ռուբլով։ Ռուբլո արժեզրկման հետևանքով մեր տրանսֆերները չեն կարող ապահովել այն նույն գնահատականությունը, ինչ նախկինում, և մեր հայ ընտանիքները, ովքեր դրսից գումարներ են ստանում, ավելի քիչ գնումներ կանեն։ Բացի այդ, նաև մեր Ռուսաստանի հետ առևտրաշրջանառության մոտ 70%-ը իրականացվում է ռուբլով, պայմանագրերը ռուբլով է։ Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության մոտ 27%-ը Ռուսաստանի հետ է, իսկ ստեղծված իրավիճակում կնվազի հայկական ապրանքների արտահանումը դեպի Ռուսաստան, փոխարենը կավելանա ներկրումը, սրա արդյունքում էլ տեղական արտադրողները կտուժեն, ռուսական ապրանքը տեղականից էժան կլինի։ Այս ամենին գումարվում է նաև պղնձի գնի իջեցումը։ Երկու շաբթի օրը 150 դոլարով նվազեց պղնձի գինը համաշխարհային շուկայում, իսկ մեր արտահանման 24%-ը կազմում է պղինձ։ Պղնձի գնի իջեցումը կհանգեցնի արտահանման ծավալների նվազման, արտաժութային հոսքերի նվազման, որը մեր տնտեսության համար այլ ընտրանքային ուղղություն չունի։ Ազգային ժողովի ԲՀԿ-ական պատգամավոր Սերգեյ Բագրատյանը ևս կարծում է, որ իրավիճակը կարող է ազդել Հայաստանի տնտեսության վրա, առաջարկում է սոցիալական շինարարություն սկսել Ռուսաստանից եկող մեր հայրենակիցների համար։ Նախ ինքը կլուծի երկու խնդիր աշխատանքի նոր շուկայի ձևավորման, նաև ասենք շինանյութերի արտադրության աճի, բանվորական բավական աշխատատեղեր ապահովող մասնագիտությունների, ինչպես նաև այս դեպքում, եթե կներն ընտանիքներ, որոնք ցանկանան վերադառնալ հայրենիք, որոնք ժամանակավոր են գտնվում Ռուսաստանի Դաշնությունում, մենք նաև կհուշենք, որ հիմնական գալու հնարավորություն կա։ Արդեն այս առավոտից համաշխարհային շուկայում նավթի գինը բարձրացել է մոտ 3.5%-ով, 1 բարելի համար արժեքը կազմում է շուրջ 38 դոլար։ Համաշխարհային շուկայում նկատվող տնտեսական զարգացումները միաժամանակ մասնագետների կարծիքով քաղաքական ասպեկտ ունեն։ ՕՊԵԿ երկրների ղեկավարների հանդիպումը Ռուսաստանի հետ նախատեսված է, բայց ոչ մոտ ապագայում։ Հետևաբար այս փուլում Հայաստանը ճկուն տնտեսական քաղաքականություն պետք է վարի։ Լաուրա Հակոբյան, Փայլակ Վահրադյան, Արմեն Շահոյան, Իրական լուրեր։